Կույր աշխարհ հերոստասերիալում Արամի սիրտը կասկած է ընկել ու ոչ մի կերպ չի կարողանում հանգստանալ։ Նա փորձում է Սաքոից գունը մի բան պարզել, զգում է, որ Սաքոն իրենից ինչ-որ բան է թաքցնում։ Սակայն ինչպես Ալիկը ասաց Էլենին, չնայած Արամի կասկածներին նա նույնիսկ չի պատկերացնում, թե ինչ կարող է Սաքոն իրենից թաքցնել։ Նրա մտքով անգամ չի կարող անցնել, որ Էլենը ողջ է։ Սաքոն գալիս է հիվանդանոց Արամին տեսակցության, և Արամը նրան հարցնում է, թե ով է այն երիտասարդը, որին տեսել է Դիլիջանում նախորդ օրը երեկոյան։ Սակայն Սաքոն խոստացել է Էլենին, որ լռելու է ու չի բացահայտելու նրա գաղտնիքը։ Ուստի նա ստիպված է լինում ինչ-որ բաներ հորինել, որպեսզի համոզի Արամին։ Իսկ այն մարդու տղան, ում մեքենայի տակ գցել ու սպանել էր Եվան, Արամին ծեծելուց հետո էլ գնում է Անի Դավիդովնայի մոտ, քանի որ Արամից չստացվեց գումար կորզել, իր լռության դիմաց հիմա փորձում է Անից գոնե մի շահ ստանալ, սակայն հավանաբար նա չգիտի, որ Եվան այսպես թե այնպես բանտում է, ուստի Անին կորցնելու ոչինչ չունի։ Փաստացի այսքան ժամանակ անցել Արամը պատժվում է Եվայի գործած հանցանքների համար։ Իսկ Կարենը փորձում է ամեն գնով համոզել Ռոզային մնալ իր հետ և հեռու լինել Դավիթից, նրան հետ պահել Դավիթի հետ ամուսնանալու մտքից, քանի որ ինչպես ինքն է ասում, ինքը շատ մեծ սխալ է գործել իր կյանքը կապելով Ռոզայի հետ, քանի որ այդպիսով անիմաստ վատնում է և իր, և Արմինեի ժամանակը, դժբախտացնելով նրան։ Մյուս կողմից էլ, եթե Կարենը ցանկանում էր փախցնել Ռոզային, գոնե մինչև դա բաժանվեր Արմինայից, ոչ թե ամուսնացած լինելով հանդերձ նման քայլի գնար, նրա քայլը արդարացում չունի։ Այդ պատճառով էլ Ռոզան որոշում է կես գիշերին փախչել Կարենի մոտից, սակայն այն չի մտածում, թե ինչպես է Սևանից վերադառնալու Երևան, չէ՞ որ կարող է ինչ-որ փորձանք տեղի ունենալ։ Կարենը գալիս է սենյակ և տեսնում, որ Ռոզան չկա։ Նա խառնվում է իրար ու դուրս է վազում, սկսում փնտրել Ռոզային, իսկ այս ընթացքում քաղաքում բոլորը խառնվում են իրար, որպեսզի գտնեն Ռոզային։ Դավիթը գալիս է աղջիկների մոտ ու սկսում գոռալ, որ ինչ գնով էլ լինի, գտնելու է Ռոզային, վերադարձնելու է և Կարենի հետ վերջնական պարզելու է իր հարցերը, որպեսզի Կարենը ընդմիշտ հեռու մնա իր նշանածից։ Աղջիկների մոտ է գալիս նաև Անուշը, ով անհանգստացած է Ռոզայի անհետացմամբ։ Այդ մասին Անուշը ասում է նաև Ավետին։ Մի խոսքով բոլորը փորձում են ինչ-որ ձևով օգտակար լինել ու գտնել Ռոզային։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ռոզային կհաջողվի փախչել, թե Կարենը կգտնի նրան և հետ կբերի։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։